Որ եկան, ինչ որ ասենք, ասեք հա։ Որտեւ տենց դաժան դեմքեր են, ասենք, որ ներվայնանում են, սկսում են պատերով տալ, էլի տղերք։ Դուք մենակ ասեք հա, ինչ կասեն։ Ովքեր են, ուր են դրանք, արա։ Իրանք են։ Անունը Սմահա, ապեր։ Դժոխք։ Ավ ախպեր։ Հարութ։ Դու քեքել է, ապեր։ Հը։ Էս հարցը հնչեց իմ աղբոր կողմից։ Ու դրա դիմաց մենք ակնկալում ենք ձեր պատասխանը։ Աղբերներ ջան, հա մենք ենք եղել, բայց մենք ջոգել ենք մեր սխալը։ Йո, էս ինչ ասում, արա։ Արա, բայց ո՞նց ջոգեք, արա, որ մեր վրա խաբար չելավ, արա։ Այ։ Հիմա այդ գործողությանը, որպեսզի մենք տանք տրամաբանական սկիզբ, մեզ առաջինը պետք է մաքրվել այս աղբից, որ մեր երկիրը մաքուր դառնա, զտարյան, անպիղծ, անապակա, ու դրա համար մեզ ինչ ա պետք, տանկի բանալի։ Էբեր բալնիկն իմ մոտ ա։ Դե արի սկսենք մեր թեթև ատլետիկան։ Արա, այ այ մոլորակայիններ, էդ վերջը հասաք ձեր ուզածին, արա, ձեր նպատակին։ Հը? Թե մինչև արա չեք ընկնում դժոխքի ձեռը, կամ մահը ռաշ չի գալի, արա, խեցները գլուխները չեք հավաքի, արա։ Մա, գնա այդ տանկը խոտ տուր, թող մի քիչ մատորը տաքանա։ Արա տասովշիկ, այդ փշալարերը ստեղ ա։ Հա, ստեղ ա։ Դե դավայ, մի հատ գնա այդ զագատովկեն արա, մինչև մենք սրանց ստե կապենք, մապենք։ Տղեկ, մեռնեմ ձեր սրտին, պետք չի էլի։ Բա պտի մեռնես մեր սրտին, բա ինչ պտի անես։ Կամ էլ տանկի հետևից կկապենք, սենց կքաշ գաս։ Աղբերներ, ներող կլնեք, էլի։ Ընկեք առաջ, արա։ Давай, давай։ Արա հոտ, ինչ ես կանգնես դե, գնա դուռը բաց։